Ես պետք է վերադառնամ մեկ թեզի, ինչի մասին արդեն ասացի, մենք այսօր այս տարածաշրջանում եղանակ ստեղծող չենք։ Երբ որ մենք ունեցել ենք անկալումներ այդպես ամենանդեպս ամենից մարտունակ բանակը, ունեցել ենք Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշնակցության այդ պայմանագիրը, ռուսական բազա, այդ ամենը իր ամբողջության մեջ և մեզ լրացուցիչ կշիր էր տալիս այս տարածաշրջանը։ Հիմա չկասա։ Հիմա մենք ուղղակի հետևում ենք, թե ինչ է կատարվում և փորձում ենք սենց հասկանալ, թե այդ պրոցեսների վատ թարացման ընթացքում հարվածը ինչ չապի ուժգնություն է լինելու մեր նկատմամբ։ Սա այսպես ասենք պասիվ վատ սպասելիքների մեջ գտնվող երկիր ենք։ Եվ պիսինն ենք, ուհետև այդպիսինն է մեր կառավարությունը։ Ստեղ արդեն ավելի շատ պամպերսային քաղաքականության դաշտում է գտնվում այս կառավարությունը։ Այսպես ձևակերպեմ։